Բարև ձեզ, եթերում մամուլի ակումբն է։ Այսօր մեր քննարկման թեման լինելու է ընտրական շրջանում սոցիալական ցանցերի կամ սոցիալական մեդիայի արգելափակումների մասին։ Քննարկմանը մասնակցելու են տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը եւ հրապարակ թերթի լրագրող Կորյուն Սիմոնյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Պարոն Մարտիրոսյան, թե սկսենք ձեզնից։ Մենք տեսանք օրերս Facebook-յան օկտահաշիվ արգելափակվեց, խոսքը հրապարակ թերթի մասին է։ Իհարկե Կորյուն դրան ավելի ծավալուն կանդրադառնա, բայց ոչ այդ մենք սովորենք, որ օրենքների միջոցով հիմնականում արգելափակվում կամ սահմանափակվում են ավանդական ԶԼՄ-ների աշխատանք, օրինակ վերգետնյա հեռարձակողների, բայց մենք նաև տեսանք, որ վերջին շրջանում նաև սոցմեդիայի որոշակի արգելափակման դեպքեր կան։ Ինչով է սա պայմանավորված եւ սա նախադեպ է թե ոչ Հայաստանում։ Տեսեք, երբ որ խոսում ենք արգելափակումների, սովորաբար խոսքը գնում է պետության կողմից ինչ-որ ազդեցությունների վրա, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ մտնենք բավականին նոր աշխարհ, որտեղ սոցիալական մեդիաները շատ դեպքերում հենց այդ հարթակները ավելի մեծ հնարավորություններ ունեն, քան ինչ-որ առանձին սուվերեն կամ կիսասուվերեն պետությունները։ Եվ Facebook-ը արդեն երկար ժամանակ է սկսել է կիրառել, ասենց ասեմ, իրանց ասածով fake նորությունների դեմ պայքարի համակարգ, որը տարբեր մարդիկ տարբեր ձեւ են մեկնաբանում, մի մասը ասում են, որ դա գրաքննություն է, մի մասը ասում են, որ դա քիչ է, հերիք չի, ավելի շատ արեք, ինչ կա չկա, պես փակեք այս աղբը եւ այլն, հա։ Ամեն դեպքում Facebook-ը այս ամենը չսկսեց ընդհանուր առմամբ կիրառել ոչ միայն սա իմիջալոց, այլ մի շարք գործողություններ, որից մի մասը օրինակ նաեւ ֆեյքաբուծարանների հայերեն ասած բացահայտումն է եւ ոչնչացումը, եւ մյուսը դա էս փաստերի ստուգման ցանցի ստեղծումն է։ Այս ամեն ինչը սկսվեց, երբ որ ԱՄՆ-ում 16 թվականի ընտրություններից հետո Facebook-ին եւ մի շարք այլ սոցցանցերին սկսեցին մեղադրել մի քանի բանի մեջ, մեկը որ ընդեղի տվյալները օգտագործվել են մարդկանց վրա ներազդելու համար, որ տարբեր երկրներ ազդել են մյուս երկրների վրա, որ ֆեյք նորությունները այսպես շատ տարածվել են եւ այն եւ այլն, եւ ընդհանրապես այդ ընտրությունները բոլորիս վրա մեծ ազդեցություն թողեցին, որտեղ այդ նույն ֆեյք բառը Թրամփի շնորհիվ մտավ առօրյական լեքսիկոն, որտեղ ինքը հենց իր ինաուգուրացիայի ժամանակ բոլոր անդիմադիր են ամերիկյան լրատվամիջոցներին անվանեց ֆեյք նորություն տարածող եւ այլն։ Հիմա դա պրոյեկտելով հայկական մեդիա դիմի վրա։ Հիմա Facebook-ը շատ երկար ժամանակ Հայաստանում ոչինչ չէր։ Այսինքն Հայաստան իր համար տենց գոյություն չունեցող ինչ որ մի երևույթ էր, բայց քիչ-քիչ ոնց որ ասած սկսեցին մոտենալ մեր տներին։ Առաջինը դա Վրաստանն էր, այնքան փոքր երկրներից սկսեցին ուշադրություն դարձնել, եւ հետո Հայաստանում իրանք առաջին քայլը որ արեցին, որը շատ քչերն են նկատել երևի, մի երկու տարվա բան եմ ասում, երբ որ ռուսաստանյան պետական լրատվամիջոցների էջերը այդտեղ արգելափակվեցին որպես քարոշություն տարածող, դա առաջին քայլն էր, իսկ հետո արդեն այստեղ եթե դեմ չեք, մի քիչ երկար խոսամ, շատ երկար չեմ խոսա, ուղղակի ասեմ, որ Facebook-ը ստեղծել է ոնց որ ցանց փաստերի ստուգման, ինքը չի ներգրավում, սկզբից Facebook-ը փորձում են ինքնուրույն բաժին ուներ, որտեղ փորձում են նորություններ ստուգել, հետո հասկացան, որ անհնարին է, բացի դրանից վստահություն չի ներշնչում, երբ որ հենց հարթակը ինքը դրած ինչ-որ բաներ կտրում է, եւ ուրեմն ստեղծեցին Pointer-ի համաս ինստիտուտի հետ միասին փաստերի ստուգման ոնց որ ցանց, ու այդ ցանց ներգրավում են փաստերի ստուգող անհատներ եւ կազմակերպություններ։ Հիմա գործը հասավ Հայաստանին, ինչու հիմա հասավ Հայաստանին, որտեղ Facebook-ում համարում են կարևորագույն, այսպես պատմական շրջադարձային կետեր ընտրություններ, որտեղ հենց իրանց վրա էլ այս ամեն ինչը ընտրությունների վրա ջարդվեց, եւ եթե փոր տեսնեն ոչ մի երկրում կարևոր ընտրություններ են, իրենք սկսում են այդը ուշադրություն դարձնել։ Հիմա այստեղ լսենք նաեւ Կորյունին, հասկանանք նախ ինչով էր պայմանավորված ձեր դեպքը, եւ նաեւ հենց ընտրությունների շրջանում մենք լսեցինք, որ հրապարակ թերթի Facebook-յան էջը արգելափակվել է, դուք մանրամասն եք եւ նաեւ ձեր դիտարկումները։
Նախ ես պետք ասեմ, որ միայն հրապարակ օրաթերթինը, չի, մի շարք եւ բացառապես ընդդիմադիր լրատվամիջոցների էջեր են, որոնք Ձեր գնահատականն է, թե՞ դա փաստ է։ Դա կարող եք տեսնել, որ լրատվամիջոցներն այդտեղ ցանկ կա, ովքեր արձագանքել են արդեն դրան ու որոնց Facebook-յան էջերի հասանելիությունը գնալով իջեցվում է, ձգտում է դեպի 0-ի։ Ու հիմնականում այս հերքումները, որոնք իրենք այդ չակերտավոր այդ փաստերի ստուգումը, որոնք իրենք անում են, 90%-ով վերաբերում է վարչապետին, նրա ընտանիքին վերաբերող այդ թեմաների հետ կապված։ Հիմա ինչ եմ ուզում ասել, Հայաստանի Հանրապետությունում խոսքի ազատությունը երաշխավորված է թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, թե մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, նաև հարակից օրենքներով, ինֆորմացիայի ազատության մասին օրենքով, ԶԼՄ-ների մասին օրենքով, իսկ պետության հետ եւ քաղաքացիների հետ հարաբերակցությունն էլ մամուլի կարգավորվում է քաղաքացիական օրենսգրկով, այսինքն զրպարտություն եւ վիրավորանք։ Դատարանում է որոշվում արդյոք կա զրպարտություն, վիրավորանք թե ոչ, արդյոք տեղեկությունը ճիշտ է թե կեղծ է։ Դուք չեք համարում, որ fake news տարածելով եք ինչ որ մի փուլում կամ ինչ որ մեկ անգամ զբաղվել։ Չեք ընդունում դա։ Ով։ Մենք։ Հրապարակ թերթը, այսինքն հիմքը ի՞նչն եք դուք տեսնում, որ ասում եք դրանք չակերտավոր fake news-եր են եղել։ Ես հիմա կասեմ, հերթով է ստանդարտանում NN բաներին, որոնք Մեդիա.am-ի անձնակազմը վերցրել է ու այսպես ծիծաղելի հիմնավորումներով դրանք համարում է կեղծ լուր։ Ես հիմա հերթով կասեմ, ինչ վերաբերում մենք fake news տարածողներ, որ եթե մենք լինենք, դողակի ինձ համար անընդունելի է, որովհետև առաջինը fake news հասկացությունը վնասում է հենց լրատվամիջոցներին, նվազեցնում է հենց մամուլի հեղինակությունը ու հենց մամուլն է ֆինանսական դժվարությունների առաջ կանգնեցնում։ Հիմա անդրադառնանք հերքումներին։ Ուրեմն, Մեդիա.am-ի անձնակազմը վերցնում է նյութը, X նյութը, կարող եմ նույնիսկ վերնագրերով էլ ասել, ու ինչա ինքը վերլուծում, ասում է, նյութում կա ընդամենը մեկ բաց աղբյուր, որի դեմ կա հարուցված քրեական գործ, այդ աղբյուրի դեմ, հետևաբար այդ աղբյուրը վստահելի չի։ Նախ այդ մարդու դեմ ընդհանրապես քրեական գործ չկա, ասած բազմից այդ թեմայով խոսել է։ Երկրորդը, եթե մարդու դեմ կա հարուցված քրեական գործ, արդյոք դա այդ աղբյուրը դարձնում անվստահելի թե ոչ։ Դարձնում անվստահելի, եթե մարդը քրեական գործ ունի իր վրա հարուցված, ինքը անվստահելի աղբյուրը համարվում լրագրության տեսանկյունից։ Երկրորդը, եթե ես նյութ եմ հրապարակում, ես կարող եմ այնտեղ ոչ մի բաց աղբյուր չնշեմ, իմ փակ աղբյուրին հղում կատարելով գրեմ եւ ինքս կգրեմ դրա պատասխանատվությունը։ Փորձել եք պարզաբանում ստանալ մեդիա կենտրոնից։ Մենք փորձել ենք պարզաբանումներ ստանալ իհարկե, բայց իրենք դե անընդհատ նամակներ են ուղարկում, ասում են ձեր նամակն բան, մենք համաձայն չենք ձեզ հետ, ձեր նյութերը մնում են արգելափակված։ Բայց ինչի՞ մենք պետք է այնպես սպարզաբանումներ ստանանք, երբ որ իրենք գործարկում են ծրագիր ամսի 1-ի դրությամբ։ Ինչ ենք մենք դրա մասին իմանում 23 օր հետո։ Ինչու իրենք մեր նյութերը վերցնելով, մեզ գործնականում վնաս պատճառելով անում են ինչ-որ գործողություններ եւ մի հատ չեն մեզ հետ կապվում, հասկանում, լավ, այդ նյութի վերաբերյալ մենք ունենք առարկություններ, թե չունենք։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, կոնկրետ հրապարակի դեպքում ունե՞ք դիտարկում։ Ես դիտարկում չեմ կարողանում, որովհետև ես ինքս ոչ ստուգել եմ այդ նյութերը ոչ բան, ես կարող եմ այստեղ մի քանի ընդհանուր դիտարկում անել։ Առաջին այն է, որ մենք միայն Հայաստանի օրենսգրքով չենք կարող առաջնորդվել, պարզապես շատ պարզ պատճառով, որովհետև Facebook-ը չի առաջնորդվում ՀՀ օրենսդրությամբ, իրենք առաջնորդվում են ԱՄՆ օրենսդրությամբ պլյուս իրենց որոշումներով, եւ այսօր մենք պետք է հաշվի նստենք, որ Facebook-ին չեն կարող, թելադրող կողմ չեն կարող լինել, ասել, որ պետք է այս անեք, այն անեք։ Այդպես է, ոնց որ ասում են, իմ խոհանոցը, իմ օրենքները, հիմա Facebook-ը տենց է։ Բայց բողոքարկելու հնարավորություն չի տալիս։ Տալիս է բողոքարկելու։ Հիմա այստեղ երկրորդ հարցը, այդ ծրագրի մասին ասվել է, այն որ չեք իմացել, այդ չգիտեմ ինչու է տենց եղել, բայց հանրային տարածվել է։ Չէ, շահագրգիռքում ԶԼՄ-ներն են, եթե դու ուզում ես ԶԼՄ-ների աշխատանքը բան անես, քննարկես, քննես, ուզում ես իրենց հետ հետագայում համագործակցես, դու պետք է մտ քննարկես, չէ՞, այդ մարդկանց հետ։ Հիմա մենք պետք է ծանոցում ստանալուց հետո իմանանք, որ մեդիայի մնացած խոշորացույցով մեր նյութերը ինչ որ վերլուծում է ու այդտեղ ծիծաղել է հաղորդում, երկումներ տպում։ Քննարկումը ես չգիտեմ, ժամանակ դրա համար եղել է, չի եղել, չեմ կարող գնալ, որտեղ ներքին խոհանոցին տեղյակ չեմ, բայց առնվազն կարող եմ ասել, որ մի շարք լրատվամիջոցներից ինձ զանգել, մեկնաբանություն հարցրել են այդ ծրագրի սկսնելուց առաջ, այնց որ լրագրողները տեղյակ եղել են ու դա այնց հայտարարվել է, հիմա չգիտեմ, կարող է չհասնի դեռ եւ այլն։ Այդ հաջորդը այն է, որ Facebook-ը շատ կոնկրետ ունի հրապարակված կանոններ, այսինքն ինքն ինչն է ստուգում, այսինքն ստուգողները ինչով են առաջնորդվում
ինչն են հաշվի առնում, ինչը չէ։ Հիմա դա այդպես է Pointer-ի ստեղծած մեթոդոլոգիան, հա։ Հիմա մենք կարող ենք դրան համաձայն լինել, համաձայն չլինել, քննարկել եւ այլն, կարող ենք մենք դրա վրա ազդեցություն ունենալ, այնքանով որքանով կարելի է քննարկել կոնկրետ ինչ որ նյութերի հարցը եւ փորձել վիճել ստեղի ստուգողների հետ, բայց փոխել գլոբալ առումով այդ կոնցեպտը ստուգման չեմ կարծում որ այստեղից հնարավոր է։ Մենք Facebook-ի հետ խնդիր չունենք։ Facebook-ը շատ լավ է, որ ինքը ստուգում է եւ չի ուզում իր տարածքում, իր տիրույթում տարածել։ Մեդիա կենտրոնի հետ է։ Իհարկե։ Բայց մեր նյութերը իրենք են ստուգում, Facebook-ը չի ստուգում։ Բայց Facebook-ի ստուգողը իրանք են, էլի։ Հասկանալի է, իրենք ստացել են ինչ-որ լիցենզիա։ Նու իրենք էլ չեն ստացել, վրացական կայքն է ստացել, վրացական կայքն էլ միջնորդավորված համագործակցում է իրենց հետ։ Բայց իրենք վերցնում են, ախր պետք է հասկանալ, կամայականորեն մեկնաբանում են բաներ, որոնք հակա լրագրողական են ու հակա ժողովրդավարական։ Չի կարելի նման մոդել։ Հիմա դեսեք հակերի մասնակիցներ, հետաքրքիրն այն է, որ աղմուկը բարձրացել է հենց այս ընտրությունների շրջանում։ Մենք ինչ կարող ենք ասել։ Որտեվ հենց ընտրությունների շրջանակում է Facebook-ը ծրագիրը։ Բայց բացարձակապես կապ չունի ընտրությունները, որտեվ իրենց ստուգած նյութերը բացեք, տեսեք, ընտրություններից ամիսներ առաջված նյութեր են դրել, ինչ որ Facebook-յան գրառումներ։ Դա նորմալ է, պարոն Մարտիրոսյան, եթե Ժորժ ջան, ես այդտեղ չեմ կարող ներկան որպես Pointer-ի կամ մեդիա նախաձեռնությունների փաստաբան, այսինքն ասել եմ ասում, այնտեղ մեթոդոլոգիան կա գրված։ Այնտեղ շատ հստակ բաներ կան։ Օրինակ, եթե ինչ-որ մի նյութ դառնում է այս պահին պոպուլյար, նույնիսկ եթե հին նյութ է, իրանք ունեն այդտեղ բան, գործիք, որը Facebook-ը այնտեղ փակ է պահում, տրամադրում է միայն նմանատիպ կազմակերպություն, ոչ մի CrowdTangle, որը թույլ է տալիս այդ պահին հասկանալ ինչն է թոփային քննարկումների մեջ, եւ ըստ դրա բնականաբար ամբողջ Facebook-ը հնարավոր չի մոնիտորինգ անել եւ հասկանալ բոլորի դրածները։ Մենք դեմը սլակ ուղղել են դիմադիր լրատվամիջոցները։ Ես կներեք իհարկե, բայց որเปզի մենք ուղղակի այսպես խոսում ենք, կարող է հասկանալի չլինի ինչի մասին ենք խոսում։ Ուղղակի եթե թույլ կտաք, ես օրինակներով ասեմ, ինչ են այդ մարտիկ անում։ Վերցրել են մարդու հարցազրույց։ X մարդու հարցազրույց, առանձնացրել են մի քանի կետ իր հարցազրույցից։ Մարդը հայտարարել է, որ Հայաստանի կառավարությունը առաջնորդվում է Ամերիկայի հատուկ ծառայությունների կողմից։ Media.am-ի հեղինակը Արշալույս Բարսեղյանը վերցրել է հայտարարությունը, որակել է դավադրության տեսություն ու Facebook-ը դա արգելա փակել է։ Այսինքն հիմա հարգելի Արշալույս, եթե դուք ինձ հիմա լսում եք, ես խնդրում եմ, բերեք ինձ փաստ, որ Հայաստանի կառավարությունը չի առաջնորդվում Ամերիկայի կողմից, եւ ես ձեզից ներողություն կխնդրեմ։ Մարդու դատողական, գնահատողական, հուզազգացական արտահայտությունը Պարոն Մարտիրոսյան, fake news կարելի է որակել որևէ սպիքերի, որևէ միտք, որը արտահայտվում է ինչ-որ լրատվամիջոցում։ Որն է տարանջատում։ Ընդհանրապես հարցազրույցների վրա նմանատիպ արգելափակումներ չպետք է լինի։ Որովհետև մի բան է դա լրագրողն է, հայերեն ասած բորշել, հա, կամ ինչ որ անհայտ աղբյուրների վրա է հիմնվել, ինչ ասած կարող է լրագրողը գրել, դու կարող ես մեղադրել լրատվամիջոցին։ Եթե դու ինչ որ մեկին հրավիրում ես ու ինքը այդ ընթացքում ինչ ասած կարող ասել, իհարկե դու կարող ես դրթող լինել, տենց հարցեր տալ, չգիտեմ, կոնկրետ ես չեմ տեսել, դրա մասը չեմ կարող ասել, էլի։ Բայց փաստ է, որ դու այդքան էլ չես կարող վերահսկել քո հյուրը ինչեր ասել մեկ։ Երկրորդը, այդ դեպքում կարելի է մեկնաբանել այսպես, որ դեր դեպքում զտեք ձեր հյուրերին, բայց դա նշանակում է, որ ինչ-որ մարդիկ անգնում են սև ցուցակի մեջ, իսկ մենք տարիներ ժամանակ պայքարել ենք, որ օրինակ սև ցուցակներ չլինեն, չէ՞, մամուլում, որ բոլորին կարողանան հրավիրել, բայց մեծ հաշվով, եթե նայենք գլոբալ, Հայաստանից մի հատ բան այլ, կլ մեծ նայեք վերջին ամիսներին ինչ եղավ, սոցցանցերը փաստացի սկսեցին ինչ որ թեմաներ ուղղակի արգելը։ Օրինակ պատվաստումների դեմ խոսել, այսօր սոցցանցերը հնարավոր չէ, մարդիկ, որոնք պատվաստումների դեմ են փորձում գրել, իրանք օրինակ էմոջիներ են օգտագործում, եթե ընդենք պատվաստման տեղը նկարում են, բան են դնում, ներարկիչի էմոջի, որտեղ եթե գրես, ավտոմատ կարող է բռնացվի ու քեզ արգելափակի, հա։ Անդորում էս ամեն ինչը շատ ծայրահեղ անիմաստ բաներ եմ եկնում, որ
Օրինակ կան մարդիկ, որոնց մասին, որոնց չի կարելի իսկապես հրավիրել, օրինակ մի հատ մարդ կա, որը իսկականից կտծրած է, նա Դեյվիդ Այկ կա, որ այդ ռեպտիլոիդների մասին է խոսում, հա, որ բոլոր երկրների ղեկավարները, բաներ են, մողեսներ են, այլմորուկային եւ այլն, բայց ինքը շատ պոպուլյար է եւ այլն, բայց իրան բոլոր սոցցանցերում արգելափակել են, ինքը այնտեղ մուտք չունի էլ, նույնիսկ Թրամփն է եւ այլն, հա, բայց Facebook-ի այս կարգավորման գործիքը տեղեկատվական անվտանգության տեսանկյունից լավ է թե վատ, պարոն Մարտիրոսյան, որ կա առավել եւս երբ որ կարեւորագույն իրադարձություններ ընդունվում են դեր ունենում, ասեմ, այն որ ասում են կամական գործիք, դա համ կարող է լավ լինի, համատ լինի, հիմա այս էլ դեպքն է, երբ որ չես կարգավորում, տեսնում եք, որ ինչ անհետացություն ասես, կարող է մտնել, ընդ որում վնասել տա, ես հիշում եք մեկը ինչ որ ցիցեր գտել, նկարել էր, գրել էր, որ 5G-ն եկել է Երևան, ինչ որ մարդի գնացին սկսեցին բջջային կապի աշտարակներ այրել, որտեղ այդ մարդիկ չեն հասկանում 5G-ն ինչ է, այդ աշտարակին ինչ ցցված է դնում վառում են, որովհետև վախացրել են, որ իրանց չիպավորում են, Բիլ Գեյթսը հետևից գալիս է, ցենց բանանում եւ այլ, այսինքն ռեալ fake news-ը իսկապես վտանգ է հանրային առողջության, մարդկային առողջության, ինչ ասես կարող է լինի, բայց մյուս կողմից այստեղ կարևոր է, որպեսզի ինչ որ չափը չանցնես, այդ ամենը չվերածվի գրաքննության, մեդիա այմի ժորտը ես գիտեմ մի մասին անձամբ, ու իրանք լավ լուրջ արհեստավարժ փաստերի ստուգող են, ուրիշ հարց, որ կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի համայնքը եւ փաստերի ստուգողը իրար հետ խոսան, նույնիսկ բախում լինի, այսպես ասած, խոսակցային եւ գաղափարախոսական, որպեսզի ճիշտ ինչ որ կարմիր կանաչ դեղին գծեր գծվեն, որովհետեւ իսկապես կարող է մարդ ինչքան էլ ասի, որ ինքը օբյեկտիվ է, նույն լրագրողն էլ, խմբագիրներ, մեկը բոլորս էլ սուբյեկտիվ ենք, ընտրությունների լուսաբանման, քաղաքարշավի ընթացքում որևէ կերպ սա ձեզ համար խոչընդոտ առաջացրել է թե ոչ? Նախ ես ասեմ, որ չէ, դու ինչ հոչեին մեզ գալու արգելեն, ասեն մի գնա, այդ չի հարցը, իրեն կարող է վերցնել մի նյութ, չգիտեմ, տարիներ առաջ հրապարակված, կոնկրետ դիցուկ այդ դեպքում ամիսներ առաջ հրապարակված, վերցնեն դա կամայականորեն մեկնաբանեն, ուղարկեն Facebook-ին եւ մեզ վնասեն, իրենք վնասում են կոնկրետ լրատվամիջոցը, կոնկրետ լրատվականին, թե նյութական, թե հասանելիության առիթ, վնասում են լրատվամիջոցը, այդ լրատվամիջոցի լսարանին։ Հիմա կներեք, եթե դուք դրա ուղղակի տեխնիկապես բացատրեմ, մարդիկ կարողա չհասկանան ինչի մասն է խոսքը։ Facebook-ը երբ որ ինքը չի փակում էջը, այսինքն ինքը դնում է պիտակ, որ սա օրինակ կեղծ նորություն կամ եսիմ հորինածը, այնտեղ 6-ը պիտակ կա տարբեր, ու դրանից հետո Facebook-ի ալգորիթմը, այսինքն ռոբոտը, որը որոշում է, թե օրինակ շատ մարդ կտեսնի այդ էջի գրածները, թե քիչ, սկսում են նվազեցնել ցուցադրումը, թույլեր չի տալիս կիսվել ընդ որում, կիսվելուց առաջ ասում է սա կեղծ լուր է, հա, իմ ասես սա կեղծ լուր է, քո էջը կա, իրան ձեր չեն տվել, բայց քո դիտողականությունը կարող է կտրուկ։ Իսկ բացի Facebook-յան այս կարգավորումներից այլ սոցիալական հարթակներ, օրինակ TikTok-ը մենք տեսանք մանավանդ ընտրությունների ժամանակ, բանի հետ կապված ես մի բան եմ ուզում ասել, եթե կարելի, հա, պարոն Մարտիրոսյանն ասում է մեդիայի մի անձնակազմը պրոֆեսիոնալ է, նախ գործիքը որպես այդպեսին, մենք գործիքին դեմ չենք, մեր խնդիրն է թե ով է այդ գործիքը կիրառում ու ինչպես, մեդիա AM-ի անձնակազմը եթե պրոֆեսիոնալ է, օրինակ ես այնօրը բարձրացել եմ հեղինակներից մեկ, ուղղակի լիցենզիան արդեն տրամադրվել է նրանց Facebook-ի կողմից, դե խնդիրն էլ հենց դա է, խնդիրն էլ հենց դա է, Facebook-ը օրինակ եթե, չգիտեմ, եթե իմանար, որ մեդիա AM-ի հեղինակը MPC-ի սկզբունք ունի, որ լրատվամիջոցները պետք է ավելի շատ ձայն տրամադրեն ընտրություններում, ավելի շատ ձայներ հավաքած ընդդիմադիր ուժերին, ու ըստ ընտրություններում ձայներ հավաքելու սկզբունքի պետք է իրանք մամուլի տված հարթակից օգտվեն, ես չգիտեմ իրենց կտային դա թե չէ այդ լիցենզիան, որտեղ դա հակա ժողովրդավարական մոտեցում է, այդ մարդիկ, ես ներողություն եմ խնդրում իհարկե, ուղղակի արդեն չգիտեմ, այդ մարդիկ չեն հասկանում խոսքի ազատության էությունը, չեն հասկանում լրատվամիջոցների գործնեության սկզբունքը, այդ մարդիկ չեն կարող զբաղվել այդ գործով։ Շնորհակալություն, վերադառնալով իմ հարցին, բացի Facebook-ից, որը ունի նման կարգավորումներ, մյուս սոցիալական հարթակները, նույն TikTok-ը, որի մասին հիշատակեցի, ունի նման կարգավորում, մենք հիշում ենք, չէ, այս ընտրությունների ժամանակ նրանք բավականին անկաշկանդ են եղել։ Դե, տարբեր սոցցանցեր տարբեր ձև են, Ատնակլասնիկի վկանտակցիում երևի թե FSB-ն է զբաղվում սենց հարցերով, և կա Ռոսկոմնադզոր, այսինքն այնտեղ կա պետական
համակարգ, որը հետևում է, կարդում է, եթե ինչ-որ մեն դուր չի գալիս, պահանջում է, օրինակ, հեռացնել, երբ որ դա ռուսաստանյան սոցցանցը դա արվում է անմիջապես, եթե չէ, օրինակ, հիմա YouTube-ի հետ լուրջ բան է գնում, կռիվ գալու մախալ, եւ կարող է արգելափակվի, որովհետեւ չեն փակում այն ինչ-որ պահանջումա պետությունը։ Այսինքն Ռուսաստանում դա պետականորեն է արվում։ Այս մոտ TikTok-ում TikTok-ը իրականում մեղադրվեց բավականին շատ վաղտին, որ Չինաստանի կառավարությունն էր նույնպես պահանջում ինչ-որ բաներ հեռացնել եւ այլն։ Բայց հայաստանյան բովանդակությունը ոչ ոք կպնող չկա, ինչ էշություն ասես, կարողա TikTok-ում պտտ։ Այդ թվում fake news-ը։ Այն դրությունների ժամանակ TikTok-ում ընդհանրապես ոչ ոք չի գործինել կարգավորումը, ինչ որ օրինակ Facebook-ի դեպքում է։ Պիտի գործի, այո։ Ոչ ոք չի զբաղվել TikTok-ը, մոռացեք, չի լինել մոտակա ժամանակ։ Եթե ողնելով fake news ասես, նորմալ կուտվի, էլի, այնտեղ կարևորը լավ դիրքավորելն է, բայց օրինակ Twitter-ը նմանատիպ բան ունի, այդքան լայն ու խորը չի դեռ ոնց որ Facebook-ն է։ Բայց օրինակ հիշացնեմ, որ այս գարնանը իրենք հերացրեցին մի շարք հայկական օրինակ հաշիվներ, որոնք Ադրբեջանի վրա էին աշխատում։ Ամփոփում ենք զրույցը, որքանով կարող է ազդեցություն ունեցած լինել նույն fake news-երը այս ընտրությունների ելքի եւ նաեւ ընտրողների գիտակցված ընտրության վրա, երկուստեք, եթե կարելի է պատասխանեք հարցին։ Շատ, որովհետեւ փաստացի մեդիաները այս ընտրություններին կարծում եմ ամենամեծ ազդեցությունն են ունեցել, որ հնարավոր է տարբեր պատճառներով, նաև օրինակ սեղմ ժամանակահատվածը, որը թույլ չէ տալիս օրինակ այնց ավելի մարդկանց հետ շփման միջոցով կարզարշավանել կամ օրինակ ներկայացնել իրենց պլատֆորմները եւ այլն, այնց որ մեդիաները կարծում եմ լուրջ ազդեցություն ունեցել են։ Հա։ Fake news չէ, ավելի լայն, այսպես ասեմ, մանիպուլատիվ, կարողջական, նաև fake նորությունները, տոկոսներ բաներ բնականաբար դժվար է ասել։ Կարծում եմ նաև ինչ որ ասած մարդկանց չի էլ գնացել ընտրությունները, հենց շնորհիվ այդ ահռելի քանակի fake news-ի, որ չի կարողացել կողնորոշվել։ Ընդհանրապես։ Ես ուզում եմ հայտնի օրինակը հիշեցնել, երբ որ քաղաքացուն ասում են Վարդենիսում ադրբեջանցիները եկել են, ասում են, ես նոր եմ ընդեղից գալիս, ոչ մեկ չկա, ասում են, ընդեղից որտեղ, ասում են, կոմպի դեմից։ Հա, հիմա նույնն է դա, էլի, ես վստահ եմ, որ ամիսներ առաջ, եթե մենք Գեղան Վարդանյանի թիմով աշխատել ու ես ամեն ինչ անել, երբ որ մենք գրում էինք, որ ադրբեջանցիկ հասել են Սյունիք, սա էլ էր համարվելու կեղծ լուր, երբ որ գրում էինք, որ ադրբեջանցիները մտել են Սոտք, դա էլ էր համարելու կեղծ լուր, կեղծ լուրի չափանիշները տարբեր են, էլի։ Ու երբ որ դու քաղաքական ինչ որ գիծ ես բռնել ու լրատվամիջոցներին քաղաքական գրաքննության ես ենթարկում, այդ ժամանակ քո համար fake news-ը համարվում, օրինակ քո սիրած քաղաքական գործչի հասցեին ամեն չնչին վատ ինֆորմացիա։ Հուսանք այդ ժամանակն էլ կանցնի, գրաքննիչները երկար կյանք չեն ունենում։ Շնորհակալություն, մենք հնարավորություն ունենք նաև լսելու մեր փորձագետի տեսակետը սոցիալական ցանցերում արգելափակումների վերաբերյալ։ Այս խնդրի հետ կապված մեր գործընկերները պիտի մի բան հասկանան, որ եթե ցանկանում են իրենց լրատվամիջոցները օգտվեն նաև սոցիալական ցանցերից, ապա պիտի հասկանան, որ այնտեղ սովերեն ազգային տարածքներ չկան։ Եվ Facebook-ն է այս սոցիալական ցանցերն են որոշելու այն քաղաքականությունը, որոնցով իրենք պայքարում են fake նորությունների դեմ։ Իսկ դա նշանակում է, որ երկրի ներսում պետք է հնարավորինս համերաշխություն ձևավորել տեղեկատվական քաղաքականության վերաբերյալ եւ աշխատել միասին մշակել այնպիսի կանոններ, որոնք ընդունելի կլինեն նաեւ սոցիալական ցանցերի ադմինիստրացիաների համար, եւ այդ կանոնները հնարավորինս կբացառեն գրաքննությունը միևնույն ժամանակ սահմանափակելով կեղծ տեղեկությունների տարածումը։ Եվ այդ համախմբումը, նույնիսկ այնպիսի փոքր երկրում, ինչպիսին Հայաստանն է, հնարավորություն կտա օգտագործել նաև միջազգային լրագրողական կառույցները Facebook-ի հետ երկխոսություն վարելու, բանակցություններ վարելու եւ այդ սոցիալական ցանցերի քաղաքականությունը մշակելու, հստակեցնելու նպատակով։ Այն մոտեցումը, որ առայժմ կա մեզ մոտ, երբ անձնավորվում է խնդիրը, երբ այս կամ այն տահաճ միջադեպերը, այդ թվում նաև արգելափակումները կապվում են
փաստերի ստուգման հարթակների աշխատակիցների ինչ գիտեմ ինչ կողմնակալ քաղաքական դիրքորոշումներով, դա երբեք այդ համերաշխությանը եւ միասնական դիրքորոշմանը չի բերելու եւ հույս ունենք, որ Հայաստանում այդ գերխոսությունը հենց այս սուր կոնֆլիկտի արդյունքում, որը մենք այսօր տեսնում ենք, կկայանա եւ հասարակական կազմակերպությունները, լրատվամիջոցները կգտնեն այն ընդհանուր մոտեցումները, որոնք նաեւ կնպաստեն մեր քաղաքացիների շահերին։ Մի խոսքով, միայն քննարկումների եւ համատեղ աշխատանքի միջոցով կլուծվեն այն բազմաթիվ նոր մարտահրավերները, որոնք իդեմս սոցիալական ցանցերի ի հայտ են գալիս գլոբալ տեղեկատվական միջավայրում։ Այսօրվա մեր զրուցակիցներն էին տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը եւ հրապարակ թերթի լրագրող Կորյուն Սիմոնյանը։